Նայեք, ժողովուրդ ջան, այս պահին գտնվում ենք Ազգային ժողովի ընդունարանում։ 21-ից 24 21 որ ամսից։ Սկզբից։ Հենց սկզբից։ Այդ ժամանակ դրա այդ որոնողական աշխատանքը մակարդում Արցախում։ Ես այդ հանձնաժողովի մեջ չեմ։ Դուք հանձնաժողովի մեջ չեք, բայց դուք ազգի ընտրյալ մարդիկ եք, ովքեր նստած էին Ազգային ժողովում, հանձնաժողովը կապ չունի։ Հա, ես ես պարզ հարց եմ անում։ Ձեր իմ նկատմամբ Լավ, ձեր բանով ասեմ, Ղարաբաղում տեղյակ եք, որ որոնում են անհետ կորած զինվորներին, շրջափակված զինվորներին։ Ես ձեր ասած ժամանակ Որ Հադրութում։ Հադրութում որ հատվածում, որ գյուղում։ Գյուղում չէ, հենց դիրքերի վրա, որ տանի բերանը, ամսի 1-ի գիշերը, հոկտեմբերի 1-ի գիշերը, ես եղել եմ այնտեղ ու մինչև հիմա բուժվում եմ։ Ես չեմ հասցրել մտնել, որովհետև մեր ճանապարհին այդտեղ խփել են ամսի 30-ի գիշերը ու այդ ժամանակից սկսած ես 2 օր կոմայի մեջ Ստեփանակերտում պառկած եմ եղել, հետո ինձ բերել են Սիսիան, 2 օր էլ այնտեղ են բուժել, հետո դրանց հետո բերել են Մասիս, հետո բերել են, մոռացա, հետո ուղարկել են Ոֆ, ոչ, Աս ինչ թեմայով։ Այլապես սուտ է։ Ես ձեզ ասացի, ամսի 30-ի գիշերը ես Պես։ Ես Ազգային ժողովի ընդունարանն է։ Տղեքին ցույց տանք։ Ահա, բոլորս եկել ենք մի պահանջով։ Այս ձեռքից նամակները, 4 հատ նամակ կա, տալիս ենք հիմա ֆրակցիաներին։ Համեցեք։ Այստեղ ուղղակի կռիվ, վեճ, զրույց տեղի ունեցավ, հələ խոսում է, կռիվ։ Ինչ է սարեն։ Սարատակում ինչ է տեղի ունեցել, ինչի հատուկ ջոկատայիններին բարի տվել այնտեղ։ Այս լրատվամիջոցների ուշադրությունը կփոխվի, այս ծրարները գնալու է ծրար Անդրանիկ Քոչարյանին, Կոնջորյան Հայկին, Օհանյան Սեյրանին և պատիվ ունեմի Հայկ Մամիջանյանին։ Այդպես չի եղել։ Երբ որ Ժողովուրդ ջան, լրացուցիչ երեկոյան եթեր կանան, կպատմեմ սրա մասին։ Լավ մնացեք, մերսի։